Հիմա ես ճանապարհը Քաշմերուկից սկսում եմ, լավում եմ միջել գողա մեջ, միջև գողա մեջ դնում, գողա մեջ ծանվում է, դարձյալ հարձան չէ ապատակ։ Ես երբ ենք պլանավորում ավարտեն։ Ես պատերի կապած խնդիր, դեռ պատերի կապած խնդիր, որ մանամատիկ հարվածքինի շարունակություն է, որ նախին մեր բան չառաջանա է։ Այսինքն նախագիծ պիտի փոխվի։ Ավելացվել, չնախատեսված աշխատանքը։ Եթե կարեցիք երկրորդ սանդակը։ Բայց ասվածապատերը, այսինքն սենապատերը կմնան։ Ես գազի խողովակները պիտի տեղափոխվի։ Ես էլ լրիվ տնտեսական նոր կլաստեր ստեղծելու բանը։ Այսինքն ինքը մեծ նախագիծ է։ Այսինքն ոնց որ տնտեսության համար ոնց որ նոր տարածք բացեց, որ նախկինում գոյություն չի ունեցած։ Ու դա իմ կարծիքով շատ կարևոր բան է, նախագիծ է։ Հետո մենք մեր ճանապարհների ռազմավարության մասին որ խոսում ենք, երկու տրամաբանություն կա, որ մեր եղած ճանապարհները լայնացնենք, բայց երկրորդ տրամաբանությունն է նա, որ զուգահեռ այնքան ճանապարհներ կառուցենք, որ մարդը միշտ էլ այլ ընտրանքներ ունենա։ Ինձ թվում է մեզ այս փուլում էս է պետք անել, որպեսզի այդ տնտեսական զարգացման նաև պոտենցիալը մեծացնենք, բացենք և օգտագործելու հնարավորություն։ Հետագայում արդեն այդ ճանապարհները գնայինք որտեղ ավելի լայն ճանապարհներ ունենալու անհրաժեշտություն կլինի, այդ պետք է անել։ Բայց մյուս կողմից մենք պետք է մենք օրենսդրական կարգավորումներ տանք, որ ճանապարհան մերձ կամ կարգավորումները, եթե կան, ավելի խստորեն հետևենք, որ ճանապարհան մերձ տարածքներում շինարարությունները խիստ սահմանափակվեն։ Շատ խոսվում է դրա մասին, ասվում է բան, իբր նաև մի քիչ տենց բանով կամահարանքով էլի, որ ասֆալտ անել, բայց էլ եմ ասում, ճանապարհ նույնիսկ միջավայրի բանն է, գեղագիտական ընկալումն է, կողմ էլ չեմ ասում, որ առանց ճանապարհի տնտեսական զարգացում հնարավոր չի։ Այսինքն եթե ես մենք նոր ճանապարհներ որ դնում ենք, դրա ինչ մեր մոտիվացիան առաջին ինչ է, որ տնտեսական զարգացման հնարավորությունները, պոտենցիալի օգտագործման հնարավորությունները մեծացնենք, որտեղ չկա ճանապարհ, չկա տնտեսություն, մղցարված բան է։ Առանց ճանապարհի չի կարա տնտեսությունը լինի։ Ենուքավանը 700-800 հոգանոց գյուղ է, տարեկան 50,000 մարդ է մտնում դուրս գալիս Ենուքավան։ Այսինքն այդ նույնը պետք է ապահովել Ծաքարի համար, նույնը Նավուրի համար եւ այլն եւ այլն։ Նկատի ունեմ, մենք ճանապարհի նկատմամբ մեր բանը, վերաբերմունքը հանրային է, պետք է փոխենք, որովհետև ճանապարհը քաղաքակրթության առաջին պայմանն է։ Կա ճանապարհ, կա հեռանկար, չկա ճանապարհ, չկա հեռանկար։ Շատ պարզ բան։ Սա յուրաքանչյուրի բիզնեսի մեջ պետության կողմից շատ կոնկրետ անհատավից անվճար ներդրում է, յուրաքանչյուրի բիզնեսի մեջ։ Եվ այդ աջակցության տրամաբանությունը մենք պետք է մեր ընդհանուր ընկալման մեջ պետք է փոխենք։ Ոչ թե տանենք մարդկանց, ասենք, չգիտեմ, սեղան տանք, աթոռ տանք, կամ հեռուստացույց տանք։ Ենթակառուցվածքը պետք է տանք մարդիկ աշխատելու դաշտ ունենան, ով աշխատեց, ով աշխատանքի մեջ առավել տաղանդավոր եղավ, նա էլ այդ բանի բիզնեսի մեջ կշար։ Էս է մեր դրամը։